Լույսը բարի լինի, սիրելի հեռուստադիտող, որն էլ արգասաբեր։ Փորձենք անել ամեն ինչ, որպեսզի ձեր առավոտը դարձնենք հետաքրքիր, ապահովելով հստակ տեղեկատվություն, լավ երաժշտություն, որակյալ հանդիպումներ, զրույցներ, որոնք կարող են ձեզ համար օգտավետ լինել, և այսօր կփորձենք խոսել մի հարցի շուրջ, որը տարբեր մարդկանց մոտ տարբեր կարծիքներ է ձևավորել, և ոմանք ըմբոստանում են, ոմանք ընդունում են, ոմանք գոհ են, ոմանք դժգոհ, բայց կարծում եմ սա մի քայլ է, որը կարող է մեզ դարձնել ավելի լավը, պարզապես քայլը անելիս պետք է այնպիսի հաշվարկներ անել, որպեսզի այդ քայլը օգուտ տալով չվնասի նաև։ Փորձենք խոսել այն նյութի մասին, որը մեր տարածաշրջանի համար շատ կարևոր է, և մի մարդու հետ, ով իր մտքով, պատկերացումով շատ հստակ է, շիտակ է և միշտ վերլուտական մոտեցումով առանձնացել է։ Քաղաքական մեկնաբան Լևոն Սարդարյանն է իմ հյուրը, բարի լույս, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը, և հատկապես համաձայնեցիք զրուցելու մի նյութի մասին, որը կարող է շատերի համար լինել ոչ այդքան հարմարավետ տեսակը և անհատականություն ներկայացնելու համար, մի խոսքով բարդույթներ, երևույթներ, որոնք կարող են ձեզ խանգարել, դրել եք մի կողմ, և արդեն փորձում եք հասարակության համար ավելի հասկանալի դարձնել խնդիրը։ Ծխախոտի բացասական ազդեցության համար գործընթացին վերաբերող զրույց ենք վարելու, այսինքն այն օրենքը, որ առաջարկվում է, այն նախագիծը, որ առաջարկվում է, շատերի կողմից ներկայացվում է իբրև հասարակության մարդասիրության, առողջության պատկերացումի որակը բարձրացնելու նախագիծ։ Ես ուզում եմ հասկանալ, որպես մարդ, ով նախ ծխում է, և մարդ, ով շատ լավ գիտակցում է դրա թերությունները, դրա վնասները, ինչպես է գնահատում օրենքը, նախագիծը, այն ամբողջապես համարում եք անպետք և ոչ կիրառական մեր տարածաշրջանի և տվյալ ժամանակաշրջանի համար, և համարում եք արդյոք, որ անհրաժեշտ է օրենք, որը պարզապես պետք է այլ ձևաչափով ներկայացնել, և փորձել շտկել, եթե կա շտկելու անհրաժեշտություն, այս խնդիրը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ու այսպես ասեմ, օրինագիծը ինքը իրենով ամբողջությամբ պիտի ջնջվի ու նորից գրվի, ինչի համար, որովհետև մի օրինագիծ, որում տեղ գտած դրույթների, ասենք 90%-ը վիճելի են, այդ մոտավորապես նույն բանն է, ինչ ասենք վատ հենքի վրա ուզենած գեղեցիկ շենք կառուցել, այն բանը, որ այդ շենքը մի օր փլվելու է ու փլատակների, ավերակների տակ թողնելու են մարդկանց, ովքեր այդ շենքի հետ որևէ տեսակի առնչություն են, աշխատում են այնտեղ կամ բնակվում են, հա, էական չի։ Այսինքն ինքը ի սկզբանե մոտեցումը, այսպես ասեմ, ստացվում է այնպես, որ օրինագիծը ներկայացվում է որպես ծխելու դեմ պայքար, բայց այդ ստացվել է այնպես, որ դա ծխողների դեմ պայքար։ Հասկանում եք, այստեղ արդեն, այ երբ ասում ես ծխողների դեմ պայքար, արդեն հստակ երևի կարելի անկալել, որ խոսք վերաբերում է անմարդկային օրինագծի, որովհետև ես կրկնում եմ, ես խստացումներին դեմ չեմ, ոչ մի նորմալ մարդ, քիչ թե շատ իրան հասարակության մաս համարող, հա, չի կարող օրինագծին դեմ լինել, այս կարգի օրինագծերին, բայց ոչ այս ձևով, ոչ այն օրինագծին, որի հետ կապված նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանն արձագանքում, ասում ես, այս դրույթները, որոնք կան, դրանք մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում են, որովհետև նաև չկա այն հիմնավորումը, թե ասենք որտեղից, ասենք հորինվել են թվերը, որոնք դրված են օրինագծում, ասենք ես չեմ կարողանում հասկանալ կանգառում ծխել ինչի պիտի 300 000 դրամ արժենա, ես ընդունում եմ, որ կանգառում պետք չի ծխել, նույնիսկ չի կարելի ծխել, բայց ինչու հենց 300 000 դրամ, լուծման եղանակի հետ համաձայն չեք, հա, հետո վերահսկողության մեխանիզմները հստակ չեն, ովքեր պիտի վերահսկեն այդ ամեն ինչով, պիտի վերահսկի, որ ասենք օրինակի համար վերելակում ծխելը պիտի տուգանվի, կամ ոնց պիտի տուգանվի, եթե մի քիչ այսպես ասենք օրենքից դուրս գանք, ամենայն դեպս գոնը մեր տենց ասենք այդ մենտալիտետով, ասենք ավելի ճիշտ կլինի լիֆտում քֆուր ծխողի վրա քֆուր դնել, քան ասենք տուգանքով սպառնալ, որովհետև անիմաստ է, ասենք ինչ պիտի ասենք տեղական ինքնակառավարման մարմնի աշխատակից, այսպես լիֆտի մոտ կանգնի, սպասի ով այնտեղ ծխելու դուրս գալու, դա անհետացում է, այսինքն երբ ինքը ոչ միայն դժվար կիրառելի է, երբ օրենքի հիմքում, օրինագծի հիմքում դնում ես չիրականացվող բաներ, որպես կանոն այդ օրենքը ամբողջությամբ սկսում է չաշխատել,
Ես կուզեմ գիտեք նաև ինչը հասկանալ, ըստ ձեզ, արդյոք հստակ ճիշտ ժամանակներ այս հարցին անդրադառնալու։ Ես ի նկատի ունեմ սոցիալ տնտեսական պայմանները, հոգեկերտվածքը, ներկայիս աշխարհընկալումը հասարակության, որովհետև մենք գուցե անընդհատ խոսում ենք իհարկե դրա մասին, որ անցումային փուլ է եւ այլն, թե պետք կարծում եմ, որ վաղուց արդեն ժամանակներ այդ ձևաչափից հրաժարվելու, բայց այնուամենայնիվ, արդյոք կարծում եք, որ մեր հասարակության որակը, մեր մարդասիրության աստիճան ավելի բարձրացնելու համար հիմա ամենաճիշտ ժամանակն է այս օրենքի մասին մտածել։ Այսպես ասեմ, դրա համար երբեք շուտ չի ու երբեք ուշ չէ։ Բայց հասկանում եք, այս օրինագիծը ինքը իրան ասեմ, որ հակածխախոտային օրենքներ Հայաստանի Հանրապետությունում գործում են այս պահին նույնպես։ Ուղղակի այլ, հա, ուղղակի այլ կետերով, մի քիչ այլ ձևաչափով, բայց դրանք կան։ Այնպես չի, որ մենք չունենք նման օրենսդրություն, որը պատիժների մեխանիզմ նաև չունի։ Ունի։ Օրենսդրությունում կա, բայց տվյալ դեպքում, երբ այսպես, ասենց ասեմ, բիրտ մեթոդներով, հա, փորձում են այդ ամեն ինչը խստացնել մինչև անհնարինություն, ասեմ այսպես, ժամանակին Ֆրանսիայի արտգործնախարարը Թալեյրան ասել էր Նապոլեոն Բոնապարտի գործողություններից մեկի հետ կապված, ասել էր, դա ավելին է, քան հանցագործություն, դա սխալ է։ Հիմա սա սխալ էր, սխալ էր և ձևը, և բովանդակությունը, և քննարկման ֆորմատը, այսինքն, այսպես ասեմ, այն մասին, որը ծխող է, հանկարծ կանգնեցրին փաստի առաջ, առանց իրենց հետ քննարկելու, թե ինչ է հնարավոր անել, հաշվի առնելով այն, որ ծխողները բավական լուրջ թիվ են կազմում Հայաստանում, այդ շատ վատ է։ Հիմա վատ է, ինչ պիտի արվի, պիտի արգելվի, հասկացանք, բայց որպիսի արգելվի, դու պիտի որոշակի, հա, կոմպլեքս միջոցառումներ անես, բերես հասցնես այնտեղ, հա, դու այնտեղ պիտի զբաղվես, անես այնպես, որ մարդիկ ավելի շատ սկսեն սպորտով զբաղվել, առողջ ապրելակերպը, հա, արմատավորվի կենցաղում եւ այլն, հետո արդեն որպես արդյունք, ասենք, սահմանափակես ծխախոտի կիրառումը, հետո որպես արդյունք ու հետևանք, ասենք, սահմանափակես ինչ-որ չափով նաեւ ալկոհոլի, հա, ոչ միայն, էլի, ասենք, բաներ կան, որոնք սկզբունքորեն օգտակար չեն, չէի ասի վնաս են, բայց օգտակար չեն, ասենք, նույն հաջողությամբ, օրինակ, եթե ասում ենք ծխախոտը վնասում է օրգանիզմին, կներեք, կոնֆետն է լավ վնասում, հա, իհարկե, ատամներն են փչանում եւ այլն, եւ այլն, ես մանկուց այդ ամեն ինչ ասել եմ, մենք այդ բոլորըս գիտենք, որևէ մեկին, որևէ մեկը երբեք չի ասել ծխելը լավ բան է, ճիշտ է, ուրիշ խնդիր կա, որ հակածախախոտային պայքարի շրջանակում, այսպես ասենք, հա, սատանային ավելի սարսափելի են ներկայացնել, քան ինքը իրականում կա։ Բայց հիմա ես դա չեմ քննարկում, ասենք, ինչքանով է վնասակար առողջությանը ծխելը։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր գիտակից մարդ հասկանում է վնասակարության չափը, որ ինքն իրեն վնաս է տալիս, որ կարող է խնդիրների առջև կանգնել։ Այստեղ ավելի կարևոր է ներկայացնել ամենը այնպես, որպեսզի հասարակության յուրաքանչյուր անդամ, ծխող կամ չծխող, ընդունի փաստը եւ իր ազատությունը չոտնահարվի, այսինքն, եթե ազատություն հասկացություն է, ապա այն պետք է գործի եւ ծխողի համար, եւ չծխողի համար։ Այսինքն, պետք է ստեղծվեն պայմաններ, որ ասենք, մարդը, եթե հանգստանալու, հա, իր կուլտուրայի մեջ մտնում է սուրճ եւ սիգարետը, պիտի այնպես անես, որ ինքը հնարավորություն ունենա սուրճ եւ սիգարետ այդ ձևով հանգստանալ, ենթադրենք։ Դե փաստը կա, մի շատ կարևոր, երկրորդային ծխի հետ կապված, այսինքն, հա, միջավայրում ծխելը դա վնասակար է, որում պնդում են, թե շատ ավելի վնասակար է երկրորդային ծխը շնչողի համար, քան նույնիսկ, ու հիմնական փաստարկենը, իսկ դուք այդ սիգարետը, որ ծխում եք, դուք դրա որակը գիտեք ինչ, ասենք, դուք վստահ եք, որ դրա մեջ թութուն է, ոչ թե ասենք ինչ-որ հավելումներ, բան, եղբայր, ուրեմն պետությունը պարտավորված է ինձ ապահովել որակյալ ապրանք, արգելեք անորակ սիգարետի ներմուծումը Հայաստանի Հանրապետություն, արգելեք անորակ սիգարետի արտադրությունը Հայաստանի Հանրապետությունում, ու դրանից հետո ինձ չեք ասի, թե գիտես, ինչ կա քո ծխացի մեջ, ասենք, ռադիոակտիվ նյութեր կան, կամ ասենք ծանր մետաղներ կան, բայց դա էլ է հարցի այլ կողմը։ Չէ, այսինքն, այդ ամեն ինչը, հասկանում եք, ես ինչի եմ ասում, կոմպլեքս են այդ ամեն ինչը, այսինքն, դու պիտի ապահովես այդ ամեն ինչը, դրանից հետո արդեն գնաս այդ դրակոնյան մեթոդներով, հա, դրակոնյան մեթոդներով, պատժամիջոցների ուղղությամբ։
Ես կուզեմ, որպեսզի մեր հասարակությունն այնքան բաց լինի, որ յուրաքանչյուր փոփոխություն, նոր փոփոխություն մեզ համար լինի ընկալելի, եւ մենք կարողանանք հաշտ եւ համերաշխ ծխողներն ու չծխողները գալ եզրակացության եւ յուրաքանչյուրն իր համար ապահով հարթակ ունենալ, գիտակցելով, որ սա կարող է վնասել ոչ միայն ինձ, այլ նաեւ դիմացին, բայց սա իմ ընտրությունն է, ես ընտրել եմ այս վնասակար ոչ լիարժեք կյանք ապահովող ճանապարհը, բայց դա իմ ընտրությունն է։ Ես կուզեմ, որպեսզի մենք կարողանանք այնպես ներկայացնել, որ բայց նախագիծը ստեղծողներն էլ համագործակցության մեջ լինեն հասարակության հետ, այսինքն հասարակությունը առավելագույնը թելադրի այս կանոնադրության, այս խնդիրներից մեկն էլ հենց այն էր, ես մի քիչ առաջ դա շեշտեցի, որ հիմնականում ծխողների վրթովմունքը կապված էր նրա հետ, որ ինչ-որ փակ շրջանակում 5-6 հոգով, ասենք նստել օրինագիծ են մշակել, ընդ որում պարզվեց, այդ 5-6 հոգուց որևէ մեկը ծխող չի, այդ խնդիրը չունի եւ այլն եւ այլն, հետեւաբար ինքը շատ միակողմանի է օրինագիծը, այսինքն հասկանալի է, հա, որ ես օրինակ ես որպես ծխող մարդ, բայց որը հարգում է մյուսների իրավունքը, ասենք ես մեր տանը չեմ ծխում, երբ իմ կինը տանն է, ես չեմ ծխում իր տանը, ես դուրս եմ գալիս, բան պատշգամբում եմ ծխում, այդ նորմալ է, որովհետեւ իմ կինը ծխախոտի ծուխ տանել չի կարողանում, դա նորմալ է, եթե ես կաֆեում նստած լինեմ, ինձ որևէ մեկը խնդրի, ասի խնդրում եմ մի ծխեք, ես չեմ ծխի այնտեղ, ես հասկանում եմ, որ այդ գիտակցությունը ամեն մեկը չի, որ ունի, ես դա էլ եմ ընդունում, բայց էլ եմ ասում, պիտի այնպես արվի, որ խաղի կանոնները հստակ ու հասկանալի լինեն, բացի դրանից, եթե դու մշակում ես մի օրինագիծ, որը ի սկզբանե է կատարման ենթակա չի, հիմա կբացատրեմ ինչի, ով պիտի Հայաստանի Հանրապետության նախագահին կամ վարչապետին, ասի, գիտեք ինչ կա, ես դուք ձեր սենյակում ծխել եք, իսկ իրենք ծխող են, ես ձեզ տուգանում եմ 250,000 դրամով, չէ, ով պիտի լինի այդ մարդը, կամ դա ընդհանրապես հնարավոր է, կամ ասենք ոնց ենք պատկերացնում, նախարարները պիտի դուրս գան, գնան ծխարանում ծխեն, վերադառնան, դա անհեթեթություն է, բայց ինչու է անհեթեթություն, որովհետև դա ի սկզբանե հնարավոր չի, այ որովհետև մեր հոգեբանությունը, մեր աշխարհընկալումը, մեր մենտալիտետը ասված է, աշխարհայացքները մի քիչ այլ են, այսինքն մենք պիտի հարմարվենք, կամ այսինքն մեր աշխարհընկալումը պիտի բերենք այս ուղեծրի մեջ, նոր դրանից հետո անենք մի բան, որը մեզ խորթ չի, ինչ որ չափով համաձայն եմ ձեզ հետ, պարզապես ուզում եմ, որպեսզի մենք գիտակցենք, որ յուրաքանչյուր մարդ, լինի դա նախարար, նախագահ, դրնապան կամ երաժիշտ, բոլորը հավասար են օրենքի առջև, եւ այդ գիտակցումով մոտենանք բոլոր օրենքներին, նշանակություն չունի, թե մենք ինչ ժամանակաշրջանում ենք ապրում, բայց հարմար լինի այդ մասին մի հատ կենաց կբարձրացնենք, լավ, սիրուն կենաց, անչափ շնորհակալ եմ, առողջություն եմ մաղթում ձեզ, կուզեմ, որպեսզի դուք ձերբազատվեք այդ վատ սովորույթից, թեպետ նաև գիտակցում եմ, որ դուք շատ գիտակցված եք մոտենում այդ երևույթին և շատ լավ հասկանում եք դրա վնասակարությունը, պարզապես, քանի որ մեր երկիրը մտնում է երկրների ցանկի մեջ, որոնք ամենաբարձր ցուցանիշն են ներկայացնում քաղցկեղի հետ կապված, իսկ այսօր դա մեզ իսկապես ուզող խնդիր է, որովհետև եթե ուրիշ երկրներում դրա լուծումը կարելի է գտնել, ապա Հայաստանի Հանրապետությունում դրա լուծումը բավականին դժվար է գտնելը, ախտորոշումից սկսած մինչև բուժումը, այնպես որ էս թեմա, քանի որ ինքը բավական ծանր թեմա, մի հատ հին անեկդոտ հիշեցի, որ ասում ծախել է, գիտես, որ երկու անգամ կյանքը կրճատում է, ասում է, ոնց, ասում է, օրինակ դու քան տարեկան, ասում է, 30, ասում է, որ չծխեիր, կլներ 60, Օյակապ անեկդոտ է, շնորհակալ եմ ձեզ, լավ որ, ես էլ եմ շնորհակալ բոլորիս, սիրելի հեռուստատեսող, ձեզ նույնպես լավ որ, դեռ զրուցելու ենք ծխելու վերաբերյալ, և կփորձենք չծխողների կարծիքը լսել, փորձել հասկանալ, ինչ գործընթաց է անհրաժեշտ, որպեսզի այս նախագիծը ինպաստ մարդասիրության, մարդու կյանքի որակի բարձրացման գործի, բայց դրա հետ մեկտեղ չխանգարի մյուս մարդկանց, ովքեր ունեն այս սովորույթը, չընկճվել և դարձյալ իրենց ազատ և հարմարավետ զգալ իրենց տարածքում, կհանդիպենք դարձյալ զրուցելու ակնկալիքով, առայժմ